քննարկում ենք հարց համար 19 Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի պետական բյուջեում փոփոխություններ եւ վերաբաշխում կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր հաստատմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2019 թվականի պետական բյուջեում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի դեկտեմբերի 27-ի համար 15-15 նվորոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Արարատի, Կոտայքի, Տավուշի, Շիրակի, Արմավիրի եւ Լոռու մարզպետարաններին գումար հատկացնելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Ծրագրերի ընդհանուր արժեքը կազմում է 1.163.354.255 դրամ, որը մրցույթների արդյունքում կազմել է 863.470.000 դրամ, որից Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի համաֆինանսավորման մասը կազմում է 403.334.978 ՀՀ դրամ։ Համայնքներում արդեն իսկ իրականացվում են շինարարական աշխատանքները համայնքային բյուջեների հաշվին, եւ հիմա առաջացել է անհրաժեշտություն պետական բյուջեից համաֆինանսավորման մեր բաժինը հատկացնելու։ Շատ լավ, հաստատել։ Պարոն Պապիկյան, դե խոսել ենք դրա մասին, որ շատ մեծ ծավալի աշխատանքներ են կատարվում, բայց որակին հետևում ենք, չէ՞, այդ ամենակարևոր հանգամանքն է դառնում այս համատեքստում։ Պարոն վարչապետ, միանշանակ հետևում ենք, բայց այստեղ արդարացիորեն մի կարևոր բան պիտի նշենք, որ առկա հնարավորությունները մեր ֆինանսական և դրանք կատարելու կարողությունները հաճախ չեն համընկնում։ Այսինքն, լինում են դեպքեր, երբ Հայաստանի Հանրապետության կառավարության տրամադրված ֆինանսական միջոցներով կամ պատրաստակամության պայմաններում մրցույթ հայտարարվում, բայց ընկերություն մրցույթին չի մասնակցում։ Դե բոլոր ընկերություններին զբաղեցրել ենք տարբեր պատվերներով, այլ մնացել են, որ մասնակցեն։ Այո, եւ դե օրինակ ճանապարհինությունում հիմա ռեալ այդ բանն է, այդ վիճակն է, որովհետեւ բոլոր ընկերությունները արդեն այնքան պատվեր ունեն, որ այնա ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալը համաձայնության նշան է անում, եւ ինքը վերջին անգամ սադրեցիկ, որ ես պատմեմ սա, պարոն Հակոբյան, վերջին անգամ ասում էր, որ այս տարի, որ ինքը գիտեք, որ երկար տարիներ զբաղվում է ազգային անվտանգության ծառայության տնտեսական բլոկով, շինարարություններ, վերանորոգում եւ այլն, եւ վերջին մեր հանդիպման ժամանակ ինքը ասում էր, որ այս տարի ինքը խնդիր ունի իր ավանդական պարտնյորները հիմա հրաժարվում են նոր գործեր վերցնել, որովհետեւ ասում են այնքան գործ ունենք, որ չենք կարող նոր գործ վերցնենք, ինչը լավ նորություն է մեծ հաշվով, եւ ես հույս ունեմ, պարունակ, որ մենք այս տեմպը կպահենք եւ այդ ընկերությունները մյուս տարվա համար իրենց կարողությունները կընդլայնեն, որպեսզի ավելի մեծ ծավալի պատվերներ կարողանան իրենց վրա վերցնել։ Բայց այսօր, որ այս տարի մենք կարողացել ենք այդ արդյունքը ունենալ շինարարության ճանապարհինության ոլորտում, շինարարության ոլորտում ընկերությունները աշխատում են, լուրջ ծավալներով են աշխատում, լուրջ ծանրաբեռնվածությամբ են աշխատում, ինչ նշանակում է նաև հավելյալ աշխատատեղեր ճանապարհինության ոլորտում։ Մենք աշխատուժի ներգրավման խնդիր ունենք, շինարարության ոլորտում մենք աշխատուժի ներգրավման խնդիր ունենք, գյուղատնտեսության մեջ աշխատուժի ներգրավման խնդիր ունենք։ Ճիշտ է, այս աշխատանքները որոշակի սեզոնայինության տրամաբանություն ունեն, բայց եկեք արձանագրենք, որ մենք այսօր այդ խնդիրը ունենք ամենուր, եւ դա էլ մի հարց է, որը մենք պետք է հասկանանք, ինչով ենք մեր տնտեսությանը եւ տնտեսվարողներին աջակցելու, որ այս խնդիրը լուծվի։ Բայց իհարկե իմ նախնական ձևակերպած հարցը սրանից ոչ մի փոփոխություն չի կրում, որակ, որակ եւ միան որակ, բոլորը պետք է իմանան, ինչ ուզում ա լինի, անվորակ աշխատանքի համար չենք վճարելու, ուղղակի չենք վճարելու, նախապես ասենք, այդ մարդիկ հանկարծ չմտածեն, հեռուստացույցով ուրիշ բան է խոսվում, իրականությունը ուրիշ բան է, այն որտեղ իրականությունը ուրիշ բան է, արդեն մեր իրավապահ մարմինները եւ վերահսկող մարմինները իրանց գործողությունները պետք է անեն, եկեք այս մեկ ընդմիշտ պայմանավորենք համեցեք։
Հավելեմ, պարոն վարչապետ, հենց որակի ապահովման համար կոնկրետ միջոցառումներ հենց այս տարվանից արդեն նախաձեռնել ենք մասնավորապես կարողությունների զարգացման առումով, և այս սուբվենցիոն ծրագրերի ընդհանուր գործընթաց ինքը շատ դրականորեն է ազդում համայնքներում այդ կարողությունների զարգացման վրա, որովհետև փաստացի տեխնիկական առաջադրանքները, որոնք որ գրվում են, պարտադիր ներկայացվում են համապատասխան կառույցներ, նախարարություններ, ոլորտային հենց մասնագետները նայում են, և արդեն որոշակի արդեն ստանդարտացում ունենք այդ նախագծի, այդ տեխնիկական առաջադրանքների, և համայնքների հետ ինտենսիվ աշխատանք է տանում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը, և դա բավականին դրական արդյունքների է բերում։ Երկրորդ ուղղությամբ նախաձեռնությունը, որ իրականացրել ենք այս տարի և երևի թե շարունակելու ենք, դա հենց նախագծող ընկերությունների հետ կատարվող աշխատանքն է, և քաղաքաշինության Կոմիտեն և տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը պարբերաբար որոշակի այսպես հավաքներ է կազմակերպում ընդհանուր էլի դիրքորոշումները և մոտեցումները մերձեցնելու առումով, training-ի ֆորմատով, և դա նույնպես դրականներն է ազդել։ Ցավոք սրտի դեռևս, այո, ֆինանսական մեր տրամադրած միջոցների տեմպերին համայնքները չեն կարողանում հասցնել, չնայած որ հաստատել ենք այս տարի սուբվենցիոն ծրագրերի 20 միլիարդից ավելի բյուջեով ծրագրեր, դեռևս կատարողականը շատ ցածր է, բայց հնդացս կարծում ենք, որ տարեց տարի աճելու է, և մենք կարողանալու ենք կատարել, իսկ ընդհանուր տեմպերի առումով էլ, պարոն վարչապետ, միանշանակ ևս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ տեմպերը միայն աճելու են, և համապատասխանաբար մեր տնտեսվարողներն է պետք է պատշաճ պատրաստվեն, որպեսզի և քանակական և որակական ցուցանիշներին բավարարեն։ Այնուամենայնիվ, քանի որ այսքան խորացանք ես հարցի մեջ, ես երկու հարցի հետ կապված ուզում եմ պարզաբանում անել։ Առաջինը, ճիշտ է, մենք անընդհատ ասում ենք և պաշտոնապես արձանագրել ենք, որ դա մեր ամենամեծ պրոբլեմն է, բյուջե ծախսային մաս, կապիտալ ծախսերի մասով թերակատարումները, բայց այն օրը մենք վերլուծեցինք և արձանագրենք, որ անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ մենք բավականին շոշափելիորեն շատ ավելի մեծ կապիտալ ծախսեր են կարել։ Ուրիշ բան, որ մենք մեր դրած նշաձողին դեռևս չենք կարողանում հասնել, և չենք կարողանում հասնել նաև այդ պատճառը, որ մենք հիմա որակական շատ ավելի բարձր ստանդարտներ ենք դնում, որ եթե այդ ստանդարտների նկատմամբ աչք փակենք, կարող ենք կատարենք էլ, գերակատարենք էլ։ Երկրորդը, ես մի քանի անգամ ասել եմ, և դա ես գում եմ, որ քաղաքական շարարկումների առիթա տալիս, որ ես ասել եմ, որ մենք փողի խնդիր ընդհանրապես չունենք, բայց փողի խնդիր, երբ որ ասում ենք չունենք, և ես հաստատում եմ դա, բայց որ երբ որ ասում ենք փողի խնդիր չունենք, դա չի նշանակում, որ այդ նշանակում է, որ մենք ունենք փող, որ դուրս գանք և ուղակի բան անենք, կներեք կոպիտ այդ բանի համար, բաժանենք, ինչ տեղի կունենա, եթե մենք այդպես վարվենք, տեղի կունենա հետևյալը, որ փողի արժեքը կընկնի, և այն մարդիկ, ովքեր ենթադրենք ունեին 10,000 դրամ, այդ բաժանելու արդյունքում կունենան 100,000 դրամ, բայց արդյունքում կլինեն, որ այդ 100,000 դրամով իրանք կկարողանան գնել ավելի քիչ ապրանք, քան գնում էին 10,000 դրամով, այսինքն տեղի կունենա փողի արժեզրկում։ Եվ որ մենք ասում ենք փողի խնդիր չունենք, նկատի ունենք կապիտալ ներդրումներ անելու համար։ Այսօր մենք եվրոբոնդեր թողարկեցինք, և մենք մեզ առաջարկվեց 2 միլիարդից ավել գումար։ Մենք այսօր ներքին շուկայում պետական կարճաժամկետ և երկարաժամկետ պարտատոմսեր ենք թողարկում, և թողարկում ենք շատ ավելի քիչ, քան շուկայում դրա պահանջարկը կա։ Սա նշանակում է, որ և մենք բյուջեի 9 ամիսներով 3 պետական եկամուտների կոմիտեի նախագահ ասուլի սարեց, 9 ամսվա տվյալներ չէ, 21%-ով բյուջե եկամտային մասը ավելացել է։ 21.6%-ով։ Ես նկատի ունեմ, այո, մենք հիմա նաև ռազմավարության վրա աշխատում ենք, և մենք եկել ենք այն եզրակացության, որ մեր ռազմավարությունը պետք է լինի այս պոտենցիալ գումարները ներգրավել շատ արդյունավետ կապիտալ ծրագրերի վրա, որոնք մենք պայմանականորեն անվանում ենք մեգա նախագծեր, որոնց իրացման արդյունքում արդեն միջնորդավորված բնակչության
ձերքում հայտնված գումարը արդեն կունենա արժեք։ Դա չի ելնի ուղակի առանց այսպես ինչպես ասում են ավելացված արժեքի ձևավորման ուղակի գումար բաժանել, որ աշխարհում կար երկրներ, կային երկրներ, որոնք այս տրամաբանությամբ գնացել են եւ 1 կիլո հաց առնելու համար այդտեղ պետք է 2 կիլո փող տայր։ Եվ բնականաբար նրանք ովքեր կփորձեն դրդել մեզ գնալ այդ ճանապարով, չեն կարող։ Իրանք թող գնային ժամանակին, չնայած ոնց որ թե ահագին գնացել են։